Panie Boże, jebo Twoje, pokwój serku. Amen. Esor խոսելու ենք շատ կարևոր մի նյութ, որը միշտ խոսում ենք, բայց ես կուզեմ, որ որոշակի շեշտադրմամբ այդ բանը խոսվի, աղոթենք թող Աստծո հոգին մեր սրտերի մեջ տպավորի այդ բաները և մեզ խոնարվելու, լսելու, հասկանալու, ընկալելու և գործադրելու ողորմություն անի։ Ամեն։ Կարդալու ենք Եբրայեցի 6-րդ գլխի 1-ից 12 տները։ Հանընդհոր Եվորդվոյ ֆոքվույն սրքո, ամեն։ Ուստի Քրիստոսի վրայով նախնական սովորելիքները ձգելով կատարյալին կանք, առանց նորից հիմք ձգելով մեռած գործերից ապաշխարելու, առաստված հավատք ունենալու, մկրտությունների վարդապետությանը ձեռք տնելուն, մեռելների հարությանը հավիտենական դատաստանին։ Այս բաները պիտի անենք, եթե Աստված մեզ հրաման տա, որովհետև անհնար է մեկ անգամ լուսավորվածներին, որոնք երկնային պարգևի համարան, Սուրբ Հոգուն հաղորդակից եղան, Աստծո բարի խոսքի և գալու աշխարհի զորությունները համարան, որ եթե ընգնեն, նորից ապաշխարությունով նորոգվեն, որովհետև կրկին Աստծո որդուն խաչն են հանում իրենց անձին ու խայտառակում են։ Վասնզի այն երկիրը, որ իր վրա շատ անգամ եկած անձրևը կխմի, արդյունք կբերե պիտանի նրանց, որոնց համար կմշակվի Աստծուց, օրհնություն կընդունի։ Բայց այն երկիրը, որ փուշ ու տատաստ կաճեցնի, անպիտան է ու անեծքի արժանի և պիտի այրվի։ Իսկ մենք սիրելիներ ձեր վրայով լավագույն և փրկության վերաբերալ հույսեր ունենք, թեև այսպես ենք խոսում, քանզի Աստված անիրավ չէ, որ ձեր վարձքը մոռանա, ու այն սերը, որ իր անվան համար ցույց տվեցիք, որ սրբերուն ծառայեցիք ու ծառայում եք։ Բայց մենք կբաղձանք, որ ձեզնից յուրաքանչյուրը նույն ջանքը ցույցնի, ցույց տա հույսը հաստատելու մինչև վերջ, որպեսզի դուք անփույթ չլինեք, հապան նմանվեք նրանց, որ հավատքով, համբերությունով խոստումները ժառանգեցին։ Ուրեմն, այստեղ կարևոր է մի քանի հանգամանք, բայց ամենամեծ հանգամանքը սա է, որ առաքյալը վախենում էր այս մարդկանց համար, Եբրայեցի հավատացյալների կամ հրեա հավատացյալների համար, իր սրտի մեջ վախ կար, որ կարող էին լավը սկսած լինել, անկեղծ սրտով ապաշխարել, անկեղծ սրտով դարձի գալ և հետագայում ծրվել խոտոր ճանապարներով հեռանալ Աստծո փառքից։ Մեր եկեղեցին հիմնական, շատ հիմնական երկու խորհուրդներ ունի, առաջինը կոչվում է մկրտություն, երկրորդը կոչվում է դրոշ, հետո ունի ավելի մեծ խորհուրդ, որ կոչվում է հաղորդություն, Սուրբ հաղորդություն։ Բայց եկեղեցին մեզ խորհուրդ է տալիս, որ այս հաղորդությանը մասնակցենք համընդհանրական ապաշխարության միջոցով։ Ինչ է ապաշխարությունը։ Մենք նախորդ անգամ խոսեցինք, այսօր մի քիչ տեսանկյունը կփոխենք, որպեսզի ավելի հաստատակամ լինի։ Ապաշխարություն բառը նշանակում է շուրջ գալ, դարձի գալ։ Ես այսպես էի գնում, հետո որոշում եմ այն կողմ գնալ։ Ինչ եմ որոշում։ Միգուցե կյանքն է ինձ ստիպում, որոշ հանգամանքներ իր սրտի մեջ, բայց ավելի հաճախ պատահում է, որ Աստծո խոսքն է մեզ ստիպում, որպեսզի մենք դարձի գանք։ Այս դարձի գալը շատ կարևոր մի իրադրություն է։
ինչա պատճառը, որ ես պիտի դարձի գամ եւ հակառակ ընթանամ այն ուղուն, որին միշտ հետևել եմ։ Ուրեմն իմ աշխարհը հայացքն է փոխվում, իմ մտքերն են փոխվում, իմ դատողություններն են փոխվում, իմ նպատակն է փոխվում։ Եթե այս ամենը չի փոխվում, եւ մարդը ապ աշխարհում է եւ այլն, ուրեմն նա իրեն խախում է։ Սա կարևոր հանգամանք է մեր ելակետի մեջ։ Շատ էական մի բան է, որ ապաշխարությունը մեր եկեղեցին բաժանում է մի քանի մասերի, առաջինը խորը զղջում։ Օրինակ, Հուդան շատ խորը զղջում ապրեց, կանգնեց ասեց, անմեղ արյուն մատնեցի, շատ խորը զղջաց, բայց սա ապաշխարության մի մասն է։ Ուրեմն խորը զղջալը, լացելը, սա դեռևս ապաշխարություն չի, սա զղջում է։ Հետո ապաշխարության մյուս մասը նշանակում է փոխել կյանքը։ Ակոպոս Սարաքյանը ասում է, ինչ կլինի, դուք հո հավատքը ցույց տուր։ Մենք սրտով ենք հավատում, այսօր Երևանում սրտի օպերացիաներ են անում բավականին հաջող, այդ ճղողները այնտեղ հավատք չեն տեսնում, հավատքը չես կարա տեսնես։ Հավատքը կարող է ցույց տալ իր գործերը։ Հակոբոս Սարաքյանը ասում է, ցույց տուր ինձ քո հավատքը, ո՞նց ցույց տամ։ Քո ապրած գործերը, քո հետագա ընթացքը ցույց են տալիս, թե դու ճիշտ ես ընթանում, թե չէ։ Ուրեմն զղջալը, հետո խոստովանությունը շատ կարևոր բաներ են։ Օրինակ, Հուդան սխալ տեղ խոստովանեց, գնաց իրան փող տվող մարդկանց, որ փող էին տվել, որ Հիսուսին ուրանա, նրանց ասում է, անմեղ արյուն եմ մատնել, նրանք էլ ասում են, մեր ինչ գործն է, գնա քո գլխի ճարը տես, մարդն էլ գնաց ու կապվեց։ Ուրեմն զղջանը կարևոր բան է, երբ որ ես զղջում եմ, ես չգիտեմ, դուք ինչ եք հասկանում զղջալ ասելով, զղջալ ասելով մի դեպ պատմեմ, տեսեք ոչ մի բան կարող չհասկանալ։ Ես որոշում եմ մեկին կխափեմ, հետո կգնամ, մեղա կգամ, Աստված մեղքերս կներ։ Այս իրողության մեջ զղջանը չկա։ Զղջան նշանակում է անկեղծ Աստծո արդարության վրա հավատալ, որ Աստված արդար կլինի, եթե իրեն պատժի։ Եվ ուրեմն ապաշխարության երրորդ մասը սրանից հետո է գալիս։ Երբ որ ես անկեղծ սրտով, թե Աստծուց, թե մարդկանցից կսպասեմ, երբ որ ինձ դատաստանան են, պատիժ։ Սա էական մի հատկանիշ է։ Եթե ես անկեղծ սրտով հավատում եմ, որ մեղք եմ գործել, անկեղծ սրտով զղջացել եմ, անկեղծ սրտով խոստովանել եմ, ինչի՞ պետք է փախնեմ, երբ որ Աստված թույլ տա այդ իմ արածի համար ինձ պատժեն։ Բայց բուն ապաշխարությունը մի քիչ ավելի ուրիշ մի բան է։ Ուզում եմ հենց դրա մասին այսօր իրար հետ խոսենք։ Ապաշխարության ժամանակ պետք է փոխվի մեր աշխարհայացքը։ Օրինակ ես սրտի ցավով լսեցի, կարդացի, որ ընտրությունները, որ տեղի են ունեցել մի քանի օր առաջ, հավատացյալ մարդ են, անկեղծ մարդ են, փող են վերցրել, որ գրան սրան նրան ընտրեն։ Այսպես ի՞նչ է հավատացյալը։ Ապաշխարության ժամանակ այս մարդու աշխարհայացքը չի փոխվել։ Աշխարհայացքը ի՞նչ է։ Աշխարհը, աշխարհի իրողությունները,
քրիստոնեական տեսանկյունով նայելու մի բան։ Մի օր մի հատ մարդ եկավ մեր տուն, ասի, «Ի՞նչ ես գալի աղոթքի»։ Ասեց, «Ես հատուկ եկել եմ քո հետ խոսալու»։ Մի երկու երեք բան ասեց, ասեց, «Հնարավոր է, որ դուք քարոզի ժամանակ այս բաները չասեք»։ Ո՞նց է չասենք։ Ավետարանում գրած է։ Ասեց, «Բայց մենք պատրաստ ենք ձեզ հսկա գումարներ տան, մենակ այդ մի քանի բառերը մի ասեք»։ Ասի, «Բայց մենք գումար պետք չունենք»։ Մենք ասի, «Մի հատ եղբայրակցություն ենք, մեր ժողովրդի փողերը, կոպեկները հավաքում ենք, հավատում ենք, որ եթե Աստված է այդ փողը տալի մեզ, ուրախ երջանիկ ապրում ենք»։ Ես մտածեցի, մարդն ասեց, «Ափսոս, ես էլ էսինչ պատվիրակությունը մտածում էի ուղարկեմ, որ քո հետ խոսամ»։ Ո՞ր քես մանը։ Ուրեմն տարբեր բաներ կան աշխարհում, ուրեմն աշխարհում մեր չիմացած բաները կան, ի՞նչ է նշանակում աշխարհահայացքը փոխվի։ Օրինակ ես կոմունիստական մտածողություն ունեի, փառկաստո կոմունիստ չեմ դառել, ես մտածում էի, որ սեփականություն չլինի, մեղքը, հանցանքները կվերանա։ Բայց հետաքրքիր էր, սովետական միությունում մեղքը, սեփականություն չկար։ Չեմ համտեղյակ եք, թե չէ, նույնիսկ ավտոմեքենան, որ առնում էին, կոչվում էր անձնական օգտագործման ավտոմեքենա, այդ ավտոմեքենան քոնը չէր, պետությունը քեզ էր տալի որոշակի գումարի համար, բայց սեփական չէր։ Եթե դու մեքենայի ապակին ջարդեիր, քեզ կբռնեին, բանտ կտանեին։ Այ քեզ բան։ Բայց սովետական միությունում հանցագործությունը գիտեք, շատ է, ավելի շատ, քան մենք գիտենք, որտեվ այն ժամանակ հանցագործությունների թվերը չէին հրապարակում։ Եվ երբ որ ես դարձի եկա, ես աչքերս բացվեց, և ես տեսա անկախ նրանից սեփականություն կլինի թե չէ, մեղքը իմ սրտիս մեջ է, քյասիպները, որ ընդհանրապես ոչ մի բան չունեն, ավելի շատ մեղք են գործում։ Արտասահմանում երկրներ կա, որ մարդուն այնքան փող են տալի, որ չգողանա, այդ փողը վերցնում, տանում թմրատեղ առնում, փոխանակ հաց առնի իր երեխեն ուտի։ Ես ինչ ա, դու ինձ բացատրի։ Ես շատ հանգիստ կարամ բացատրեմ, կարող եմ ասել, սա մեղքի թագավորության շրջանն է։ Երբ որ աշխարհահայացքս փոխվեց, արդեն սկսել էր ջարդարդվել դարձից գալուց առաջ, որովհետև տես մի հատ թերթ կարգեմ, հիշում եք «Պրավդա»-ը, հա՞։ Ես թերթում գրեցին, որ անհնար բան է, որ մարդը կապիկից առաջանա։ Կարդացի, և մենք սաղս հավատում ենք, որ կապիկ ենք քանա մտածել, այստեղի մազերը թափվել են, մարդը դառել, և այլն։ Ու այդ հոդվածի վերջում գրել էր, գիտնականները հիմա գտնում են, որ մարդը առաջացել է դելֆինից, ընդհանրապես նմանություն չկա։ Այս կապիկը, շունը, գելը, էշը, մեշը, ձին, մի քիչ մարդուն նման են էլի, բայց ես դելֆինը հեշտ նման չի, չէ ասում էին դրանից առաջացել։ Ինչ էին անում իրանք։ Իրանք ասում էին, մի հատ ապուշ բան ասենք, թո ես մարդիկ հավատան ու դեբիլացվեն։ Հիմա երբ որ ես դարձեմ եկե, չորս կողմս զանազան մտքեր էին։ Եվ այդ զանազան մտքերի մեջ իմ աշխարհահայացքը դանդաղ սկսեց փոխվել։ Մեր քարոզիչներից ոչ մեկը չէր ասում, իդեալիստ, մատերիալիստ, ասում էին, Աստված աշխարհը ստեղծել է, մարդուն էլ է ստեղծել, այ քեզ աշխարհահայացք։ Բայց մի հետաքրքիր զանազանություն կար, որ այսօր քրիստոնյաները չեն պատկերացնում։ Օրինակ, երբ որ ես մկրտվում եմ,
կամ մկրտված եմ համարում, վերականգնում եմ մկրտությանս ուխտը, որ փոքր ժամանակ մկրտվել եմ, անդամակցվել եմ մեր եկեղեցուն, որը մենք անվանում ենք ապաշխարություն, չէ՞, սրտով հավատամ, բերանով խոստովանեմ, ես պիտի փրկվեմ, իմ անունը դառնում է քրիստոնյա, ես ուզած չուզած բաժանվում եմ մնացածից, որոնք քրիստոնյա չեն, այսօր ուզում եք դուս եկեք ու ուզում եք հարցրեք, ասես քրիստոնյա ես, ասի հա, բայց դրա ի՞նչն է քրիստոնյա, բայց այդ քրիստոնյա անունը դրոշմի խորհուրդը իմ ճակատին ինձ բաժանել են, տարանջատել են մնացած մարդկանցից, եւ այս տարանջատումը շատ կարևոր է, եւ սատանան սրանից վախենում է, եւ ինքը ուզում է, որ բոլորն էլ քրիստոնյա են, ամբողջ աշխարհը քրիստոնյա, բոլորն էլ քրիստոսից վախենում են, ոչ, այնպես չի։ Ուրեմն մենք ձևավորում ենք հավատքի կյանքում որոշակի աշխարհայացք, որոնք մարդիկ ուզում են տարափոխեն, ուզում են փոխեն, դասավորեն եւ այլն։ Օրինակ Պետրոսը իսկապես 3 անգամ ուրացավ Հիսուսին։ Բայց մի բան ասեմ, որ Պետրոսն արեց։ Տեսավ Հիսուսին, աչքերը տնգեց Հիսուսի աչքերին, դառը լացեց, իր զղջումը ինքը արտահայտեց լացով, բայց ում մոտ լացեց, ում մոտ մեղքեր գործե, Աստծո դեմեր մեղք գործե, Աստծոն կանչեց փրկության, ողորմության համար։ Այս աշխարհայացքի համար մի բան էլ եմ ուզում ասեմ, բոլոր մարդիկ, ովքեր ստեղծվում են, անենց են ստեղծված, որ ես մարդիկ մտածում են, ես խելոք եմ, խելացի եմ, դրա համար ես մարդիկ սկսում են խապել, սրան են խապում հորը, մորը, ծնողներին, հարևաններին չի կարա խապի, որտև սաղել գիտեն սուտասանա, եվ ես մարդը մտածում է, սա աշխարհայացքը, բնածին բան է մարդու մոտ, ես խելացի եմ։ Այսօր Հայաստանում բոլորը շուստրի ենք, մեր երկիրը փչացած մի երկիրը, չի աշխատում։ Այս Սիրիայի հայրը ռմբակոծում են, սպանում են, վախենում են գան Հայաստան, սարսափում են այդ մտքից, որ դիգան Հայաստան։ Ես շատ մարդկանց եմ խոսես, թե ահագին մարդիկ եկան, հետո գնացին ուրիշտեղ, ես մարդիկ ասում են, մենք Իսլամի մեջ ենք ապրել, հենց օրենքներ չի եղել, ինչ է նշանակում իմ խանութը մարդիկ գան ստուգենից 100,000, 200,000 ստուգան են, ասենց բան մենք չենք լսել ոչ մի երկրում։ Եվ ես Հիսուսը հետաքրքիր ձև է առաջարկում աշխարհայացքը փոխելու։ Համլետ ասում է, դու մտածում ես, որ դու խելացի ես, քո խելքը բավականին է, որ ես աշխարհում ապրես, չէ՞։ Հիմա ում ես նայում, ես մարդում, դու մտածի, որ ինքը քեզնից խելացի է, սա կոչվում աշխարհայացք, սա նշանակում է փոխվել մեր էության մեջ, ես ոչ միայն գտնում եմ, որ Աստված ստեղծել մարդում, եւ ոչ միայն գտնում եմ, որ Աստված է տվել բարոյական օրենքները, ավետարանը, այլև մտածում եմ, որ դիմացիս մարդու ինձից խելացի է։ Դրա համար եթե ուշադրություն եք դարձրել, ոչ ոք ձեզ չի կարող հասկանալ, որովհետև ամեն մարդ մտածում է ինքը, դու հլը չխոսած ինքը գիտի, թե ինչ ես խոսում, չկարա լսի, որովհետև ինքը խելոք է, այս աշխարհում մենակ մի հատ մարդ կա, այդ ինքն է։ Մարդկանց հետ խոսում եմ, ասում եմ, մենք հայրս այնքան խելք ունեմ, ասում եմ, այդ ունեցած այդ խելքը վախի չենք դնում, այս երկիրը շինվի, չէ, այտենց չի, այտենց չի, ոնց է, մենք պետք է խոստովանենք, որ մենք մեղք ենք գործել, եւ այս մեղքի համար մեղական լացենք, որպեսզի կարողանանք փոխվել։ Աշխարհայացքի ձևավորման մեջ շատ կարևոր ունենք, կարևոր է արժեքների հարցը, օրինակ,
Օրինակ ընտանիքը արժեքը։ Աստված մեզ ասում է, դու կարաս չաշխատես մի պայմանով, որ հացել չուտես։ Մենք նստում, հնարում ենք այս արժեքը փոխելու ձևեր։ Օրինակ, դե գիտես, ես որ աշխատում եմ, քիչ փող եմ ստանում, քիչ ստացի։ Հայաստանում այնքան էլ փող չեն տալի աշխատանքի համար, ինչքան տալիս են դրանով գոհացի, զրոյից շատ չի։ Տեսեք մարդիկ ոնց են փոխում, այ կնիկս աշխատի, ես նստեմ նայեմ, այ քեզ արժեք։ Ես ձեզ հավատացնում եմ, որ այս բաները օդից չեն խոսում, սրանք իրական բաներ են և մեր մեջ ղեկավարում ու թագավորում են, Տերը թող մեզ ողորմություն անի։ Օրինակ, արժեք, սուտ մի խոսին, սա աստվածային արժեքը, աստված հրահանգը տվել, պատվիրանը տվել, բայց մենք ասում ենք, մարդկանց կյանքը փրկելու համար սուտ կարան խոսակ։ Ինչ կյանք ես փրկում, այդ քանի հոգու կյանք ես փրկել քո սրտերով։ Հետո քրիստոնեական մեր մտածողությունը, աշխարհայացքը, կարծես մուրճի կվալտի տակ մնացած լինի, մենք տափակ մարդիկ ենք, օրինակ, քրիստոնյաները մտածում են, կամ պտի ճիշտ ասեն, կամ պտի սխալ, ոչ, երեք ձև կա, ես կարամ ճիշտ ասեմ, ես կարամ բաներ չասեմ, ես կարամ սուտ խոսամ, երեք վիճակից դու ընտրում ես սուտը, այսինքն Աստծոն ասում ես, արի ու ինձ անեցքի տակտիր, Աստված էլ գալիս դնում է, սուտը շատ վատ բան է, որտեղ ուզում ես գնա, ինչ վիճակում ուզում ես անա։ Օրինակ եղբայրակցությունը, մենք ոնց ենք առաջնորդվել գոնե 86 թվից, չեմ, քանի տարի արեմ, 30, հա։ Մենք մտածում ենք, այս ինչ գործ անենք, փող չունենք, ուրեմն Աստված չի ուզում, որ անենք, այսքան գնում պարտքանենք։ Այդ պատմվածքներ կա, որ մեր գյուղացիները սոված են եղել, ոչ մեկին չեն ասել սոված են, բայց Աստված մեզ բերեց, հասցրեց մինչև այստեղ Փառք Աստծո, մեզնից ոչ մեկը, մեր քույրերից ոչ մեկը սովամահ չի եղել, որ մեռնի, գոնե հաց կամ պանիր ունեցել են, որ Փառք Տերոջը։ Ուրեմն, այս արժեքների փոփոխությունը, որ մեր մտքի ու սրտի մեջ կատարվում են, սրանք դիվային պրոցեսներ են։ Այն օրը մեր եղբայրներից մեկը, ինչ որ ասում է, ես պտի մեկին սիրեմ, հետո ամուսնանամ, արա ասի, ես գնում եմ փողոցով, հատ աղջիկ եմ տենում, շատ սիրում, հա, սիրում եմ, հետո ամուսնանում եմ, հետո փողոցով, այն մյուս փողոցով եմ գնում, միաց սիրում աղջիկ եմ տերում, արդեն կին ունեմ, ասի հիմա գաղափարը, ես կարամ մեկին հավանեմ, կարամ զրուցեմ, կարամ համակրեմ, հա, բայց սերը ուրիշ բանա, Աստված ինչ ասում, հիշում եք, սիրեք ձեր կանաց, խոր չի ասում փողոցում մարդկանց սիրեք, այս փողոցայնությունը, առաջաբերում ընտանիքի հաստատության տկարացում, թուլացում, արժեքների փոփոխություն։ Ես մի օր ջեմային ասեցի, խիղճդ կտրվի, մի օր ասամ, որ ինձ սիրում ես, ջեմամ, հիշում եք այդ պատմությունը, թե չէ, ասեց, եթե ես քանը քո համար անում եմ, դու չես հասկացել, որ քեզ սիրում եմ, էլ ինչ ասեմ, արդեն երեխեքը մեծ էին, այստեղ էին հավաքվել, ասեց մի հատ միկրոֆոնը բերեք, բան պտի ասեմ, իմ ծննդյան օրն էր, նշում են ժողովրդը, ես միկրոֆոնը վերցրեց, երեխեքը կող կսեն, ասում կարող, ասի, յանի պտի ասի, Համլետ ջան, ես քեզ շատ եմ սիրում, իրան էր ասում երեխեքը, ես էլ լսում եմ, չէ, հա, հա, ասում է, հլը դրա դեմքը, ոնց որ թե ուզում ասի, այսինքն
ինչ եմ ես սրանով ուզում ասեմ, ընտանիքը արժեքը, եւ ես արժեքները մենք կարող ենք կինո նայելով, հիմար պատմություններ լսելով, անիմաստ խոսքեր լսելով, ես արժեքները տրանսֆորմացնենք, փոփոխենք, եւ ես արժեքները մենք զրոյացնենք։ Մի արժեքի մասին այսօր ուզում եմ խոսեմ։ Օրինակ աստվածաշունչ ունենալը մեծ արժեք է։ Պատմում են, որ միջնադարում հերը երկու տղա ունենում, մեծ տղեկին բաժանում է, իր ամբողջ ունեցվածքը մեկին է տալի, այն մյուսին աստվածաշունչ է տալի, ու այն մյուսը գիտեք ինչ է մտածում, ինքը շահել է, տունը էլի կսարքի, կճարի, կապրի, բայց աստվածաշունչ չի կարա, որովհետև ամբողջ գյուղում մեկ երկու հոգի հազիվ են ունեցել աստվածաշունչ։ Եվ այսօր մենք աստվածաշունչ ունենք, Աստծո խոսքը, եւ այդ խոսքը կարող ենք կարդալ, ազդվել, հետո մոռանալ, մի կողմ թողել։ Սա արժեքներ չունեցող քրիստոնյայի ոչ վայր մի կյանք է, բայց անուններս մնա քրիստոնյա։ Ես քրիստոնյա եմ, Աստված ինչ ասել է, ես կարող եմ հակառակը անել։ Հաջորդը, այս արժեքները դուք ամեն մեկդ կարող եք մտածել, օրինակ մարդը ինձ նայում է, ասում է, ես էլ ենք հարուզի չի նման, փողա վերցրել, որ ընտրություն անի։ Այ մարդ, սա է արժեքը, մենք Քրիստոսի անունը խայտառակում ենք։ Ճիշտ եկեք մտածենք, այդ անունը իմ ճակատին գրված է, այստեղ որ նայում ես, Մերոնա չէ դրոշման, գրած է քրիստոնյա Համլետ, իսկ Համլետը գնում փողա վերցնում անարդարություն անում, արժե զրկում ենք Աստծո խոսքը, եւ այն պաշտոնը, այն կոչումը, որը Աստված մեզից ամեն մեկին տվել է։ Օրինակ մենք գիտենք շատ ընտանիքներ, որտեղ իրար վրա գոռանում են խոսում։ Հիմա մեր երեխեն լսում է, ես գոռգռում եմ, չեմ անել իմ վրա է գոռում։ Այս երեխեն դի քրիստոնյա դառնա, այս երեխեն կասի, ես էլ քարոզի չենել, ես են գոռալով ավետարանա, սա ուրիշ բան է, եւ մենք մեր կյանքով, մեր գործնեությամբ ուրիշ բան ենք խարոզում։ Ուրեմն ապաշխարությունը հավատքի մի գործընթաց է, անկեղծ զղջման, խոստովանության մի գործընթաց է, որտեղ մենք Աստծուն ցույց ենք տալի մեր գործերով, որ այս զղջումը իրականա, այս խոստովանությունը իրականա, քեզ վստահելը իրողություն է, որը ես ոչ մի բանի հետ չեմ փոխի։ Տերը այս գիտակցական մակարդակով մեզ քայլելու շնորհակալ։ Հաջորդը, այս գիտակցությունը շատ կարևոր բան է։ Ինչ է գիտակցությունը։ Օրինակ, մենք, ես մի բան պատմեմ, ես վերջերս անընդհատ ասում եմ, կներեք էլի, հիշացնում եմ, օրինակ ես այստեղ եմ մեծացել, ես թաղ էլի, կոչվում է երրորդ մաս։ Ես մեր թաղում բոլորը մտածում են, եթե ես տղամարդ եմ, ես պետք է ծխեմ, ես պետք է խմեմ, ես պետք է ես ինչ են ինչ աղջիկա քամակին նայեմ, հանգարս չնայես, այդ անցնի, բաց թողես, ամոթ բան է, այս ձևի մենք մեծացել ենք։ Երբ որ ես քրիստոնյա դառա, տեսա, որ սրանք այլանդակություններ են, օրինակ Աստված ինձ առողջություն է տվել, ինչի ծխեմ, ինձ փչացնեմ, իմ առողջությունը քայքայեմ, հետո երկար տարիներ հիվանդով տառապեմ, Աստված ինձ առողջություն է տվել, բնության մեջ արտադրանքը մենակ գինիկը, հասկացա, մի այսքան գինիկը խմեմ, իսկ արաղը որտեղից եկավ, ով բերեց, խմենք, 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 երեք մեկը ինձ ասում է, դե դրանք ասում է, բանը խմող չեն, ուղղակի մի 3-4 հոգով նստում, 5-6 շիշ արաղ են խմում, հետո իրար են ծեծում, որտեղ խմած են, բան, ասի, բա խմելը որն է, եթե խմել չի, իր մտքի մեջ, գիտակցության մեջ արժեքները այն ձևի են փոխվել, խմելն էլ չգիտի ինչ է, դա կոչվում է հարբեցողություն, որը վատ բան է, եւ մեր գիտակցության մեջ այս բանը փոխվեց,
շատ կարևոր է այս գիտակցությունը ոնց է գնահատում առաքյալը։ Պողոս առաքյալն ասում է, ես Քրիստոսի միտքը ունեմ։ Օրինակ, չեմ անտեղյակ եք, թե չէ, ինչի համար Կանայի հարսանիքում Հիսուսը գինը, ջուրը գինի դարձրեց։ Ուրեմն 5 բաժակ գինի բերքում էին, որը ծիսական բան էր, եւ այդ 5 բաժակը, որ խմում էին, հարսանիքը ավարտված էր, նրանից հետո կարային քեֆ անել։ Այդ 5 բաժակները չէին խմել, հարսանիքը կիսատ էր։ Ոնց որ գնաս, պատարակի գինի չունենա։ Մենք հիմա մեկի գիրք ենք ուզում թարգմանենք, այն Թապցիա, շատ հետաքրքիր մարդ է, եղբարակցության հիմնադիրն է եղել այն Թապի, թուրքերեն է, տվեցինք, որ Վարդանից հարևանը թարգմանի չկարողացավ, բայց ուղարկելու են Ֆրանսիա, հատուկ թուրքերեն իմացող այս մարդ կա էլի թարգմանի։ Ուրեմն, այս մարդուն բռնում են, տանում, մցնում գոմը, ահագին քարոզիչներ, քահանաներ, բան, չեմ ուզում պատմեմ, կարծեմ մի քանի անգամ պատմել եմ, իսկ ասում է, եկեք հաղորդություն վերցնենք, պատի առավոտը մեզ սպանեն, ասում են, ստե ի՞նչ հաղորդություն, գինի չկա, հաշ չկա, գրպաններից փշրանքներ են գտնում, հացի, դնում են ինչ-որ մի հատ շորի վրա, եւ այտենց քահանաները բանը օֆրում են, հաղորդությունը բաժանում են, որտեղ պետք է առավոտը իրանց սպանեն։ Ես այս բանը հասկանում եմ, գինի չկա, հաց էլ չկա, հացի փշրանք կա, կորտնեն եւ ուտեն, որպես Հիսուսի մարմին ու արյուն, ուղեղս էսի մտնում, բայց ուղեղս ուրիշ բան չի մտնում, ես ինչ գիտակցությունը, որ մենք գնում ենք եկեղեցի, հա, հաղորդություն ենք վերցնում, հա, հլը տուն չհասած սրան ենք քննադատում, նրան ենք բամբասում, նրան ենք անպատվում, ես ինչ հաղորդություն է, դու հավատում ես, որ Հիսուսը թագավորությունը ընդլայնելու է քո սրտի մեջ, քո կյանքի մեջ, քո էության մեջ։ Այս կիրակի գնացի Մասիս քաղաք, այդ Սուրբ Թադեոս եկեղեցին, շատ այտենց եկեղեցի չէի մտել, անկեղծ եմ ասում ձեզ, չեմ ասում եվրոպական այդ գեղեցիկի, շատ գեղեցիկ եկեղեցի, շատ, ու ես մտածեցի, որ եթե այդ եկեղեցի եկողների 10%-ը հավատան, որ այդ հացն ու գինին, որ քահանան թաթախում է գինում է, տալիս է եւ իրանք ուտում են, որ դա իսկականից Հիսուսն է, չէ՞, ամբողջ Հայաստանը կփոխվի։ Այստեղ նստած ենք մի քանի հոգի, մեզնից 10-ից մեկը, որ հավատա, որ այդ ուտումը, որ Հիսուսն է ուտում, սա մեր կյանքը կփոխվի եւ ամբողջ Հայաստանը կվերափոխվի։ Գիտակցությունը փոխվում է օրեոր, ինչ գիտենք, մեր գիտակցությունը փոխվում է։ Նայեք Պողոսն ինչ ասում, ես ասում եմ Քրիստոսի միտքը ունեմ։ Պողոս առաքյալ, Տարսոնացի Սողոս, հա, իր միտքը փոխվել է, դառել է Քրիստոսի միտքը։ Ինչ է նշանակում Քրիստոսի միտքը ունենալ, նշանակում է ավետարանը որպես հասարակ գիրք չընթերցել, ավետարանի ճշմարտությունները որպես Սուրբ Հոգի ճշմարտություն ընդունել, լսել եւ հաղորդ լինել Սուրբ Հոգուն։ Մի հատ վկայություն պատմեմ, որ վերջերս հետս կատարվել է։ Ես էս որ աղոթք էինք անում, ես եղբարակցության բոլոր հիմնական կենտրոնների համար աղոթում էի։ Մի օր Աստված ասեց, սխալ ես աղոթքանում, տղա, ասեց, Տեր ջան, ի՞նչն է սխալ, ասեց, մարդկանց համար աղոթի։ Ես փոխեցի աղոթքս, սկսեցի մարդկանց համար աղոթել։ Այս մասից, որ գնացել էի, անուն աղոթում եմ, ես մեր ղեկավար քույրը, Աստղիկ քույրը ասեց, կյանքը շատ է փոխվել, ասի, երբ բանից է սկսել փոխվել, ասեց, ես մի ամիս է, այդ որ ես փոխել եմ աղոթքս, ասի, մեղակ ես Տեր Աստված, ես սխալ աղոթքներիս համար, ինչ ճիշտ աղոթել դու սովորեցրու, որ այդ աղոթքիս մեջ հարատևեմ,
Ինչ աղե Աստծո հոգին այսել է։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ, սրա գիտակցության փոփոխությունը։ Օրինակ մենք հավատում ենք, որ այս Աստվածաշունչը մարդը չի գրել, Սուրբ Հոգին է գրել։ Ես էլ Սուրբ Հոգին ունեմ, գրողն էլ Սուրբ Հոգին ունի։ Եթե ես կարողանամ հավատքով ընթերցեմ այդ Աստծո խոսքը, Սուրբ Հոգին կգա ու իմ մեջ կկերտի Քրիստոսի կյանքը։ Տերը մեզ այսպես հավատալու շնոր և ողորմություն անի։ Ուրեմն ճիշտ ապաշխարելը, ապաշխարությունը, որ անընդհատ պրոցես է մինչև մեր մահը, իր հետ կբերի իսկական փրկություն, անկեղծ ու ամբողջական բժշկություն, նաև Աստծո հոգին մեզ մխիթարություն կտա։ Երեք հիմնական բան, կատարյալ և ամբողջական փրկություն, որ Աստծո ողորմությամբ է լինում, բժշկություն կունենանք և մենք կարող ենք անկեղծ սրտով Քրիստոսով մխիթարվել։ Տերը մեզ անկեղծ սրտով կատարյալ հավատքով ապաշխարելու և Աստծոն հուսալու մեզ բոլորի շնորհվարք է։ Մի բան էլ ես աղոտքների համար ասեմ, ուրեմն ամսի մեկից մենք դադարեցրինք մեր ես միասնական մեկ ժամի աղոտքները, բայց ես ոնց որ հասկացա, մեզնից շատերը շարունակում են։ Այո, մենք էլ հետը, ձեր հետ։ Համ լավ է, համ էլ ուրախալի է։ Այո, մենք շարունակում ենք աղոթել, մենք տեսնում ենք, որ մեզ փոփոխություններ եղան Հայաստանում, բայց այդ փոփոխությունների համար չէինք մենք աղոթում։ Մենք աղոթում ենք, որ մեր երկիրը հանդարտ, խաղաղ, խաղաղություն ստանա, հարատև խաղաղություն, թշնամությունը վերանա և այդ թշնամությունը անհետ կորի։ Մեր եղբայրներից մեկը մի քանի օր առաջ Մոսկվայից եկել էր, ասում ադրբեջանցի, որ տենում էր հովոցում, խանութում, ես իմ միտեղ էլի, ընենց վայ աղբեր ջան, ցավը տանեմ, ընենց գրկմ իրար պաչում են, բան հայրը գիտես, ու ադրբեջանցիները, ասում այ մարդ ադրբեջան ոչ ոք ոնց էլ Հայաստանում չի ուզում ես կռիվը, ես հարուստներն են ուզում, որ փող աշխատեն, այդ թուրքի խոսքն եմ ասում։ Ուրեմն մենք այս ժողովրդների մեջ ապրել ենք, այս ժողովուրդները մեր մեջ են ապրել և այս խաղաղություն, որ չլինի, մենք հանգստություն չենք գտնի։ Բայց մի հատ ուրիշ բան էլ կա, Աստծո խաղաղությունը, ասում առաքյալը, որ ամեն մտքից գերազանցը թող ձեր սրտերի մեջ թագավորի, Տերը այդ խաղաղությունը ունենալով և արտաքին խաղաղության համար աղոթելու մեզ ողորմություն ու շնորհ կիչեցնի, ամեն։